Whatever armor that you must have to Gev, shot this gun out, Gev. Yeah. Meg. Get off, get off. Willi arash gena, Willi jan. Gena, meshter, Will. Gena, meshter. Gena, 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 gena. Gena. Arash. Brenn, Brenn. Давай, давай, Тём! Давили! Аваки, Тём! Аваки, Бектур! Бот, бот, бот! Энакес! Давай, Арча, Рушади, Рапе! Рапе, Ванин, Марти! Գնա դարը արցակ փողը յուր դուսարի գնա Պիտե ոնը Պիտե յուր ապրես ախ լավներ լավներ ապրեք դարը կկարաս նարը կկարաս գտելը ապրես վերազան Վերասան, Մարտին ջան, մնաթ է։ Ապրես։ Ապրի Մարտինը։ Ահ, դանը, դա ապրես, դա։ Ընտիրա։ Կտրվի։ Նարեկ կտրվի։ Արամիկ ջան, գնա մոտը։
Գնա մոտ ապե, ապրի արամիկա, ապրի։ Երիկա իշներ։ Այ ախպեր ես դա։ Գոմար, գոմար։ Պիկ։ Դավ նա ապրե։ Ապրի ճամը։ Այսի նմանա։ Երազան։ Բոլա։ Հա։ Ապրես։ Այսի ուրիշ բան։ Ապրես ցավատան։ Ցավատան մո ապրես։ Հացիա։ Անելու է։ Այո։ Ացեշկա։ Բրեն, բրեն։ Արա, արա խփի։ Բայց դες չէ, էլի յուր ջան, արա։ Արնա, լանա, ոչի։ Արզան, ես հաշիվը մորանում ենք, մտնում ենք 35 րոպե ժամանակ։ 35 րոպե ագրեսիվ ֆուտբոլ խաղաց։ Ապրես։ Նա։ Ջանո։ Ապրես։ Երազած ծյո։ Ապրես ծյո։ Զգուշ, զգուշ, նարջան, զգուշ, ապել, ձերտուր միատ։ Արի պետ չում։ Ավոր։ Արի ելան։ Հատով, խաղացեք մեջ տեղ, ապել։ Չումնա։ Վրիզգազան։ Pyunik-2-08.
Ay, sen de iyi. Hadi. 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 H